Այս մարդը հայտարարություն արեց, արդեն երբ փոստում ա գրվել բան, որ թե դուք չեք պատկերացնում, դա ինչ ուժ էր, այդ իրանք մի վայրկյանում հանկարծ դրոններ հայտնվեցին, լույսեր անջատվեցին, ինտերնետը կտրվեց, եւ քանի հատ ուղղաթիռներ եկան եւ դրանից 20 հոգի այդ իջան զորքեր, 20 հոգով իրանք հարյուրներով մարդ ջարդեցին։ Իրականում շատ ավելի քիչ ա եղել, բայց ասենք թե ինքը տենց ա ասում հիմա։ Եվ այդ ընթացքում մի շատ տարօրինակ զենքեր ունեին, որ մենք չէինք իմանում ինչ է դա, իսկույն մենք մեր գլխի մեջ ճնշում զգացինք, քթից ականջներից արյունահոսություն, կարծես գլուխդ պայթում է եւ այլն, սիրտխառնոց, լրիվ մոլորվածության էս վիճակը եւ այլն, սենց բաներ եղան։ Ուղղակի չգիտեք ոնց էին կռվում, սենց աներևակայելի ուժ էր, հա, այս իրա բառերը եթե մի քիչ ասեմ, կարող է ծիծաղելի մի քիչ ինչի, բայց այդ մի քիչ միամիտ ձևով, բայց տենց դրեց ինքը խնդիրը, որ իրանք I'm sending վերջը իրենց բոլոր նկարագրությունից հետո ասում I'm sending a warning to anyone who thinks they can fight the United States. They have no idea what they're capable of. After what I saw, I never want to be on the other side of that again. They're not to be messed with. Հիմա այս կարճ ասեմ ամփոփած, որ դուք չեք պատկերացնում դա ինչ ուժ է Միացյալ Նահանգների դեմ, ես երբեք չէի ուզել նորից իրենց դեմ կռվեի, դուք չեք իմանում դրանք ինչ կարողություններ ունեն, ասած մոտարապես էս ձևի։